Պարոն Անանյան, դուք նշեցիք ձեր խոսքում, որ բյուջեի վրա ազդեցություն ունենալու է 50 միլիարդի վերադարձը, սակայն ձեր բերած նախագծի հիմնավորման եզրակացության մեջ նշված է, որ բյուջեի վրա որևէ ծախսային ազդեցություն չի ունենալու, ինչպես հասկանանք այս տարբերությունը, այսինքն որտեղից է վերադարձվելու 50 միլիարդը, դա առկա է պայծառությամբ գանձապետարանի հաշիվների վրա առանձին տեսքով, թե դա պետք է վերադարձվի հարկերից ու տուրքերից, որոնք գալիս են պետ բյուջե, այսինքն պետ բյուջեի եկամտային մասից պետք է վերադարձվի, թե ոչ։ Բյուջեի եկամտային մասից չպետք է վերադարձվի, տեսեք, ես ձեզ ասը պատասխանեմ հետևյալը։ Բյուջետային ծրագրային ցուցանիշը, որի սկզբանե սահմանված էր 1,402,000,000,000, պլանավորված էր, որ ինքը պետք է կատարվի միաժամանակ շուրջ 110 միլիարդ ավելացված արժեքի հարկի գումար վերադարձնելուց հետո։ Այդտեղ տարբերություն կա մասնագիտական, ես ուզում եմ դուք իմանաք, այո, սա պետական բյուջեի ծախսերի վրա որևէ ազդեցություն չի ունենալու, որտեղ ավելացված արժեքի հարկի վերադարձը դա ծախս չէ, դա պետական բյուջեի եկամուտները զուտ հիմունքով հաշվառելու արդյունք է։ Այսինքն, եթե ես հավաքել եմ 10 միավոր հարկ, վերադարձրել եմ 2 միավոր ավելացված արժեքի հարկ, 8 միավորը ես հայտարարագրում եմ որպես եկամուտ։ Հետևաբար դա ոչ թե եկամտի նվազեցում է եւ ծախսի նվազեցում, այլ ուղղակի եկամուտը ձևակերպվում է զուտ հիմունքով։ Հետևաբար ծախսերի վրա որևէ ազդեցություն չունի ինքը։ Արձագանք մի քիչ մասնագիտական ստացվեց, կներեք։ Շնորհակալություն, ուղղակի մանրամասնացեք, որ 110 միլիարդ ԱԱՀ պետք է հավաքվեր, այսինքն 2019-2020 թվականի ընթացքում, ասին են խոսքը գնում։ Չէ, սխալ հասկացանք իրար։ Որպեսզի ես ծրագրային ցուցանիշը կատարեի 1,402,000,000,000, ես պետք է հավաքեի 1,512,000,000,000 փող, հանեի 110 միլիարդ հարկը, տարբերություն 1,402,000,000-ը հաշվառեի որպես բյուջետային եկամուտ։ Հիմա մենք ինչ ենք անելու, մենք հավաքելու ենք 1,465,000,000,000 փող, հանելու ենք 160 միլիարդ ավելացած արժեքի հարկ, տարբերությունը լինելու է մեր ծրագրային ցուցանիշը, ցուցանիշի փաստացի կատարողականը։ Ես խոշորացված ասեցի, կարող եմ մի փոքր ես կոմենտ նորմալ մարդկային լեզվով խոսում ենք, ես վերջում սարկեցիք մա։ Հարցերն ավարտվեցին, պարոն Անանյան։ Շնորհակալություն։